Իրավապահ կառույցների գործունեության վերաբերյալ հանրության կարծիքը վերլուծելու դրա հիման վրա բաց թողումները շտկելու աշխատանքները լավարկելու հնարավորություն է։ Նման հնարավորություն էր նաև սեպտեմբերի 11-25-ին անցկացված հարցումը։ Միջազգային հանրապետական ինստիտուտի նախաձեռնությամբ անցկացված հանրային կարծիքի ուսումնասիրություն Հայաստանի առկա բնակչություն հարցման արդյունքների համաձայն Հայաստանի Հանրապետության պետական կառույցների աշխատանքի վերաբերյալ գոհունակության ցուցանիշով ներքին գործերի նախարարության ոստիկանությունն իրավապահ համակարգի մարմիններից առաջինն է։ Հեռախոսային հարցմանը մասնակցած քաղաքացիների 62%-ը ոստիկանության աշխատանքից եղել է լիովին գոհ կամ ավելի շուտ գոհ։ Ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության պետ Արմեն Մկրտչյանը ներքին գործերի նախարարությունում մասնավորապես ոստիկանությունում ընթացող համապարփակ բարեփոխումների ֆոնին կարևորում է նմանօրինակ հարցումները։ Այս հարցումների արդյունքները, ինչպես նաև նմանօրինակ այլ միջազգային հարթակներում իրականացված հարցումները ուսումնասիրվում և հետազոտվում են ներքին գործերի նախարարությունում և ըստ էության տվյալ հարցումը պետք է ասեմ, որ բավականին լրագետ և մասնագիտորեն կազմված հարցում է, ռեսպոնդենտները ընտրված են բավականին լայն և տարիքային և սեռային և զբաղվածության առումով։ Արմեն Մկրտչյանի խոսքով նմանատիպ հարցումները դրանց պարբերականությունը հստակ ազդակ են, արդյոք ներքին գործերի նախարարության որդեգրած այս կամ այն քաղաքականությունը ծառայում է նպատակին, որ ուղություններում կամ բաց թողումներ կամ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն գրանցված հաջողությունը հաստատում պահելու համար։ Նշենք, որ այս օրինակ հարցումների արդյունքները մանրակրկիտ ուսումնասիրվում են ներքին գործերի նախարարությունում, արվում են համապատասխան հետևություններ։ Հոկտեմբերի 11-ին աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ, որ ներսես աշտարակեցու փողոցի բնակիչ 39-ամյա մի տղամարդ անօրինական կերպով ձեռք է բերում, պահում և իրացնում է տարատեսակ թմրամիջոցներ։ Ըստ էգեկության այդ օրը նա սուբուտեքս տեսակի թմրամիջոց էր իրացրել Երևանի 64-ամյա մի բնակչի։ Շամը 14:15-ին Երևանցին ձերբակալվեց աշտարակի Աբովյան փողոցում և իր վարած Opel Magnus-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց սպիտակ փոշենման զանգված, ըստ նրա զանգվածը հանգստացնող տեղամիջոց է։ Նա հայտնեց, որ մեքենայում ունի ներարկիչի մեջ լցված սուբուտեքս տեսակի թմրամիջոց։ Նույն օրը երեկոյան ներսես աշտարակեցու փողոցի 39-ամյա բնակիչը ձերբակալվեց աշտարակի Երևանյան փողոցում և տեղափոխվեց բաժին։ Նա չժխտեց, որ ինքն օգտագործում է սուբուտեքս։ Շարունակելով օպերատիվ հետախուզական միջոցառումները, ստացակ տեղեկություններ այն մասին, որ աշտարակ քաղաքի բնակիչը սեպտեմբեր ամսի 2 անգամ 35,000 դրամ գումարով սուբուտեքս տեսակի թմրամիջոցները ձեռք բերել աշտարակ քաղաքի մեկ այլ բնակչից, որը հանդիսացել է իր զարմիկը, իսկ հոկտեմբերի 10-ին մեկ անգամ կրկին նույն անձից ձեռք է բերել թմրամիջոցի մեկ հաբ, որի մի մասը 10,000 դրամ գումարով վաճառել է Երևանցու, իսկ մնացած մասը օգտագործել անձամբ։ 39-ամյա աշտարակցին, 64-ամյա երևանցին և կազմված փաստաթղթերը ներկայացվեցին Արագածոտնի մարզային քնջական վարչություն, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 353-րդ և 356-րդ հոդվածների հատկանիշներով, երկուսն էլ ձերբակալվեցին ու տեղափոխվեցին ձերբակալվածների պահման վայր։ Հոկտեմբերի 12-ին երևանցու Opel Magnus-ի ավտոմեքենայում կատարվել է խուզարկություն, որի ժամանակ հայտաբերվել են երկու ներարկիչներ, մեկը դատարկ, մյուսը լցված հեղուկանման զանգվածով, որը հետագայում, ինչպես պարզվեց, փորձագետի համապատասխան եզրակացությամբ հանդիսանում է բուպրոմորֆին տեսակի թմրամիջոց։ Դատարանի կողմից աշտարակցու նկատմամբ կիրառվեց տնային կալանք 2 ամիս ժամկետով։ Հետագայում պարզվեց, որ աշտարակցու 51-ամյա զարմիկը մեկ այլ քրեական վարույթով կրկին թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու մեղադրանքով դատարանի հունիսի 26-ի որոշմամբ գտնվում էր տնային կալանքում։ Հոկտեմբերի 24-ին նա ձերբակալվում և ներկայացվում է դատարան, որտեղ նրա խափանման միջոցը փոխարինվում է 2 ամիս կալանքի, ու նա տեղափոխվում է քրեակատարողական հիմնարկ։ Դեպքի մյուս հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողներն օպերատիվ տվյալն իրացրին հոկտեմբերի 22-ին, ժամը 9:50-ին թմրամիջոց անօրինական պահելու և օգտագործելու կասկածանքով Կարփի գյուղում ձերբակալվեց 55-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մոխրացած հետքերով կաթուցիչ, թղթե 2 պատետ ընդհանուր մոտ 15 գրամ դեղնական աչավուն զանգվածով։ Նա հայտնեց, որ կանեպն աճեցրել է իր տնամերձ հողամասում անձնական օգտագործման համար և հողամասում ունի կանեպի չորացրած բույսեր։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում հոկտեմբերի 23-ին խուզարկություն կատարվեց Կարպի գյուղի նրատանը։ Տան դիմաց կայանված ավտոմեքենայում հայտնաբերվեց կանեպանման զանգվածով 2 պատետ, տան հետնամասում կանեպի 11 կանաչ թուփ և 7 չոր բույս, նույն զանգվածով ևս 4 պատետ հայտնաբերվեց արհեստանոցում, նախաքննությունը շարունակվում է։
Հոկտեմբերի 28-ին ժամը 9:45-ին արտարադատության նախարարության համապատասխան հիմնարկ տեղափոխելու նպատակով աշտարակի Տիգրան Մեծի փողոցում ձերբակալվեց ու ոստիկանության աշտարակի բաժին տեղափոխվեց աշտարակի Արամ Մանուկյան փողոցի բնակիչ 47-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ ձեռքի սպորտային պայուսակի մեջ տապատի գրպանում հայտնաբերվեց թղթյա փաթեթ, լցված մանրացված չորացված դեղնականաչավուն զանգվածով։ Նա հայտնեց, որ հայտնաբերվածը թմրամիջոց է, կանեփնել ինքն է քաղել աշտարակի ձորի վայրաշ թփերից անձնական օգտագործման համար։ Այս դեպքում էլ ևս Արագածոտնի մարզային քնչ Վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հարգելի վարորդներ, Հանրապետության որոշ տարածքներում, հատկապես լեռնային գոտիներում, ժամանակ առ ժամանակ լինում են ձյան տեսքով տեղումներ։ Հաշվի առնելով եղանակային պայմաններն ու ճանապարհածածկույթի վիճակը, հորդորում ենք հատկապես բարձրադիր բնակավայրեր ուղևորվելիս երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով, խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Մաղթում ենք անվտանգ երթևեկություն։ Հարգելի քաղաքացիներ, Road police.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում և Բանկի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից և վճարեք 20%-ով պակաս։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է. Ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում և ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում և Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարժույթի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։ Միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011-52-52-52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։